Ինչպես արդեն գիտեք, մարտի 1-ի գործով տուժողների իրավահաջորդները որոշել են բոյկոտել դատական նիստերը, դրանք որակելով էժանագին թատրոն։ Առաջինի թաղավարում մենք այսօր կլսենք փաստաբան Տիգրան Եգորյանին, և հաջորդը մեր թաղավարում Սարգիս Քլոյանն է, մարտի 1-ին զոհված Գոր Քլոյանի հայրը, բարևձեզ։ Մերձիս։ Որն է այսպիսի կտրուկ որոշման պատճառը, Տիգրան, ասես։ Սա կտրուկ որոշում չի, սա հասունացած և նույնիսկ ուշացած որոշում է, որովհետև ի սկզբանե ակնհայտ էր, որ կա ռիսկ, որ այս դատավարությունը որևէ տեղ չի հասնի։ Ի սկզբանե։ Ի սկզբանե ռիսկը ակնհայտ էր, քանի որ լուրջ մտահոգություններ կային այն առումով, որ դատական ռեֆորմ կամ առնվազն առանցքային այդ վատորակ, չարորակ ուռուցքի հեռացում հնարավոր է չկարողանա իշխանությունը կատարել, և երբ 2018 ու 19 թվականների Եվրոպական դատարանի կարևորագույն գործերով վճիռները ստացվեցին ու դրանց պատասխանատու դատավորները, մարտի 1-ի գործով վճիռները մնացին պաշտոնավարելու, հասկանալի դարձավ, որ շատ լուրջ է խնդիրը։ Իսկ այսօր արդեն այս ճանապարհը ակնհայտորեն տանում է դեպի անդրադարձ։ Այսինքն դուք հստակապես տեսնում միևնույն որոշումներով անցնող դատավորները այսպիսի գործերի նկատմամբ կունենան սուբյեկտիվ վերաբերմունք։ Դա նրանց ստեղծած գործերն են։ Նրանք ոչ միայն սուբյեկտիվ, նրանք կոնկրետ պաշտպանական խնդիր ունեն այս գործերով, նրանք ծրագիր ունեն այս գործերով։ Սա նրանց ստեղծած գործերն են, հասկանում եք, տարիներ առաջվա դահիճը այսօր գտնվում է դատական իշխանության այն սեգմենտում, որը ենթադրաբար պետք է կարողանա սպասարկել հետհեղափոխական Հայաստանի կարիքները։ Կարող եք ինձ ողջամիտ մեկին ցույց տալ, ով կհավատա, որ տասնամյակ կամ երկու տասնամյակ հանցավոր ռեժիմ սպասարկած, տոտալիտար իշխանություն սպասարկած, մարդու իրավունքները զանգվածաբար ոտնահարած, ունեզրկած, սպանած, խեղած իշխանությունների հետ համագործակցած դատական համակարգը այսօր պետք է պայքարի այդ արատների դեմ։ Բա հարգելի Տիգրան, տարիք ես ինչի եք սպասում, եթե կար այդ համոզումը։ Այն ժամանակ կար ռիսկի կանխատեսում, ես ասացի, որովհետև տարիուկես առաջ պարզ չէր, որ տարիուկես անց մենք ոչ մի տեղ չենք տեղաշարժվի, և որևէ ռեալ փոփոխություն հնարավոր չի լինի դատական իշխանությունում իրականացնել։ Տարիուկես առաջ դա ինձ համար անհավանական կլիներ, այդպիսի ենթադրությունը անհավանական էր, այսօր սա փաստ է։ Տարիուկես շատ հետարքիր ժամանակահատված է, որպեսզի գոնե մի հարցի պատասխան Սարգիս Քլոյանը ստացած լիներ։ Անկեղծորեն ասեք, այս դատական նիստերին դուք ակտիվ մասնակիցներից մեկն եք և հետևողներից, որևէ բան ձեր հիշողություն, ձեր մութ այդ այսպես ասած պատկերացումներում լուսավորել է, թե չէ այդ դատական։ Ոչ մի հատ չի հե։ Ինչ եք ասում։ Մենք ասենք Տարիուկես մասնակցություն դատական նիստերին միայն ու միայն լսում են միջնորդություններ։ Հա, գրավի դիմաց կամ վարչապետներ, նախագաներ գալիս են միջ կողմերից, միջնորդություն են ներկայացնում, հա, կռվ են տալիս դատարանում փաստաբանների հետ, իրենց փաստաբանների հետ, և այդպես շարունակ չեմ լսել, չեմ տեսել ինչ-որ մի տեղ մենք օգուտ ունենանք այդ դատական ստից, մի տեղ որ շահած լինենք, չկա այդպիսի բան։ Նույն տրամադրությունն է տուժողների մյուս իրավահաջորդների մոտ։ Այո։ Այո, բոլորիս, ես խոսում եմ բոլորի կողմից։ Վաղվա դատական նիստին դուք չեք մասնակցել։ Ոչ, չեք մասնակցել։ Լավ, չմասնակցելը հասկացանք, այստեղ կա իրավական պատճառաբանություն, թե կասկացանք նաև, հա, բերեք մի քիչ բաց խոսենք այստեղ, թե կասկացանք դատական, կոնկրետ դատավարությունը իրականացնողների նկատմամբ։ Կասկած չէ, ինձ մոտ համոզմունք է, սա հստակ համոզմունք է, որ հայաստանյան այսօրվա դատական համակարգը ի վիճակի չի մարսել,
մարտի 1-ի նման խորը բովանդակության գործը։ Դատական համակարգը ամբողջ նկատում է։ Իհարկե, ում եւ համանդրական դատարան։ Իհարկե։ Նախ համանդրական դատարան դեռ պետք է կազմավորվի եւ կախված նրանից թե ինչ բաղադրությամբ կհամալրվի, որովհետեւ ինչպես նայում ենք առաջադրված տեխնացուների կազմից առանձնապես հույսեր չկան, որ մենք կունենանք համանդրական դատարան։ Դա անհասկանալի է, թե ինչ նպատակների ծառայող ինչ թվում է պաթոլոգիկ չեզոքությամբ համալրված տեխնացուներով որևէ լավ բանի մեջ չի բերի։ Իսկ դատական համակարգը այսօր ըստ էության իր իր անպատժելիության գագաթնակետն է ապրում եւ այդ անպատժելիության ընթացքում շատ դժվար է դրա դեմ նառնել, եթե կամք չձևավորի իշխանությունը օրենսդիր մարմնում ձեռնարկելու այնպիսի կարևոր միջոցներ եւ նաեւ գործադիր մարմնում, որոնք որ անհրաժեշտ կլինեն եւ անհրաժեշտ են այս անցումային շրջանում գոնե բալանսավորելու իրավիճակը, գոնե այն ամենա այսպես ասած արատավորված դատավորներին, որոնք որ հիմա մենք այս ամիս նորից վճիռների ենք սպասում, այդ թվում նաև շատ կարևոր գործերով։ Եվ ես ուզում եմ հասկանալ, թե քանի նոր վճիռ պետք է լինի, որպեսզի իշխանությունը ձեռնարկի գործունք հայլեր, դատական համակարգի ինչ-որ աստիճանի մաքրման համար, որը նաև ազդակ կլինի բոլոր այն դատավորներին, որոնք միգուցե ունեն մեծ ցանկություն ծառայելու արդյունքները։ Եղած որոշումները ազդակ չէին արդեն։ Հիմա իսկ որոնք են որոշման հետևանքները։ Որոնք են որոշման հետևանքները։ Եվ որոշման հետևանքն այն է, թե ուզում եմ ասել, մի հատ 5 որոշում է կայացրել, թե 15, դրանից ի՞նչն է փոխվում։ Եթե այդ որոշումներն անհետևանք են մնալու, ոչինչ չի փոխվում։ Եթե այդ որոշումներն անհետևանք են մնալու, այսօրվա դատական համակարգում լավագույն դատավոր է համարվելու 10 քաղբանտարկյալ դատած վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Ալիկ Ազարյանը։ Այսինքն այս համակարգը, եթե կա որևէ մեկը, որ պատկերացնում է պետք է իզորու լինի մարտի 1-ի գործի նման գործ քննել, ես ուղղակի հասկանալ դե պիտի շաբլոն միտ կրկնեմ, դուք էլ գիտեք, բայց այդ դատավորների հիմնական բացատրությունն այն է, որ դե ասել են, արել եմ, ես ինչ կարող եի անել, չէ՞։ Է շատ լավ է, բացատրությունը միգուցե կարող են։ Ես էլ դատական օրենսգրքին հետևում, հա։ Չէ, այդպես չի, որովհետև երբ քեզ ասել են դու արել ես, դրանից հետո դու դրան ուղիղ հակառակը նույն գործով չես կարող անել։ Եվ կամ քո հետ փոխկապակցված անձիկ, կամ քո հետ մեկ թիմի մեջ գտնվող անձիկ։ Հիմա ասում եմ ձեզ, օրինակ, դատավոր, որը մարտի 1-ի գործերով 9 քաղբանտարկյալ ձևավորելու հեղինակ է։ Այսօր աշխատում է վերաքնիչ քրեական դատարանում։ Կասեք ինձ, թե ինչ պետք է նա այսօր անի։ Ես կարող եմ ասել, որովհետև մենք նաև տեսնում ենք, թե ինչ է նա անում, բայց ինչպես պետք է այս դատավորը, կամ ինչպես կարելի է այս դատավորին, այս մարդուն, ինձ դատավոր էլ չեմ ասի, վստահել մարդի 1-ի նման զգայուն և խորքային գործեր։ Գործեր, որոնցով որ նա պետք է պաշտպանվի, այլ ոչ արդարադատության իրագործման անվան տակ իր ծրագրերն առաջ մղի։ Դա Սարգիս Քլոյանը դատական նիստերին հետևելիս որևէ կասկածանք առաջացել է իր մոտ դատավարությունը իրականացնող մարմինների նկատմամբ։ Ой, ինչ կարող եմ ես ասել։ Ես մի բան կարող եմ ասել, ես իրավաբան չեմ։ Որը դատավարությունը ըստ էության առաջ չի գնում։ Հիմա պետք է մեկը ասի, չէ՞, ինչու առաջ չի գնում։ Եվ ովքեր են դրա հեղինակները։ Մենք կարող ենք մի հեղինակ նշել, որ մեղադրվող կողմը շատ ճկուն է աշխատում, կարողանում է դուրս գալ այդպիսի զիգզագներով, դատավարությունը ձգձգելու։ Գիտեք ինչ, հիմա ես կարող եմ պարզ ասել, ճիշտ է, նրանք փաստաբանները
Քոչայրյանը եւ միջների փաստաբանները, ճիշտ է, դրանք շատ են, բայց մեր փաստաբանը ավելի ճկուն է, հակառված հասցնում է, բայց արդյունքը մենք չենք տեսնում, որովհետեւ դատավորը ինչ ասում, շարժումը իր ասելով օրենքներով, այսինքն հիմա դնում է արձակուրդ փաստաբաներից մեկը, ունենք Արմեն Գևորգյանի, ուներ երկու փաստաբան, մեկին ուղարկեց, հրաժարվեց, այդ մի փաստաբանից, որ չասեն երկրորդ փաստաբանը կարող է մասնակցել դատականիստին, գնում է մի ամսով արձակուրդ, լավ գնաց, վաղը մի ամիսը լրացավ, ինը փաստաբաններից եթե ամիսը մեկը գնա արձակուրդ, ասա ինչ, այս մարդ չեմ, իրավունք չունեմ գնամ, իսկ մենք պահանջում ենք հանրային պաշտպան, որ լինի, տեսնենք հանրային պաշտպանը, չգիտեմ հաստում է թե չի հաստում, ես մասնակցել չեմ, բայց վերջը այդ են սկավառակը վրա ընդհատ միջնորդություններ արձակուրդներ եւ այսպես շարունակ, մենք չենք տեսնի, չենք մտնի դատական փուլ։ Դատարանը որևէ գործիք չունի այս սկավառակի դեմ, ինչպես նշում ես։ Իհարկե ունի եւ այդ գործիքները մատնանշվել են մեր կողմից բազմիցս, ինչպես գրավոր, այնպես էլ բանավոր։ Որ փուլում։ Այս ամբողջ ընթացքում, ըստ էության այս նույն փուլն է։ Այսինքն դեռ այն ժամանակ, երբ կասկածանք կար, որ դատավարությունը գնում է ձգձգման։ Այո, դեռ սկզբան է, մենք մեր դիրքորոշումն ենք ներկայացրել այն դատավարական գործիքների կապակցությամբ, որոնց կիրառումը այս գործընթացը էապես կթեթևացնի եւ կարագացնի։ Եվ նաեւ կապահովի ավելի բարձր մասնակցային հնարավորություն բոլոր կողմերի համար։ Մենք նույնիսկ այսօր ուղղակի սա տրիվիալ հարցեր են, ես չէի ուզում իմ հաղորդումը սրա վերաբերյալ ծանրաբեռնել, որովհետև ես այս հարցերը բնական եմ դիտարկում եւ այս խնդիրները եւս բնական եմ դիտարկում, սրանք բոլորը ածանցվում են ներկայացված ավելի մեծ խնդրից, այդ քաղաքականության բացակայության խնդրից, որովհետեւ երբ այն դատավորները կամ դատական համակարգը, որը գործել է մեղքեր եւ տեսնում է, որ անպատիժ է, նա սկսում է դիրքավորվել իր հակառակորդի հյուծման դիրքում։ Ինչու են ձգձգվում ոչ միայն այս պրոցեսները, այլ բազմաթիվ այլ պրոցեսներ։ Ինչու մարտի 1-ի գործով 100-ից ավել դատապարտված անձինք, ովքեր դատապարտվել են ապօրինի դատական ակտերով, զանգվածային անկարգությունների մասնակցության կամ կազմակերպման մեղադրանքներով, այսօր չեն արդարացվում, նրանց գործերը չեն վերանայվում։ Չկա գետ 1 վերանայված ընդամենը 15 գործերից որևէ մեկը, որով որ մարդը կարդարացվեր այն հիմնավորմամբ, որ 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունները չեն եղել զանգվածային անկարգություններ։ Բոլոր արդարացումներն այնպիսի ձևակերպումներ ունեն, որոնք որևէ կերպ չեն հարվածում նախորդիվ ձևավորված այն նարատիվին, որը նախորդ իշխանությունը իբրև իր ճշմարտացիության վարկած ֆիքսել է դատական ակտերով։ Եվ այս պայմաններում խոսել մարտի 1-ի գործերի էֆեկտիվ արդյունավետ քննության մասին, ինձ թվում է, նույնիսկ միամտություն չի, արդեն որոշակի պրոբլեմատիկ դրսևորում է։ Սա անհնար է։ Որն է ձգձգման պատճառը, հա, ինչ է։ Ձգձգման պատճառը ինչի են հասնում մարդիկ ձգձգման։ Ձգձգման պատճառն ասեմ ինչն է, ձգձգման պատճառը չունենք ամբողջովին լիարժեք դատական համակարգ։ Դա է ձգձգման պատճառը։ Ձգձգման պատճառներից մեկը պետք է լինի, որ մաքրել դատական համակարգը, լուստրացիա անել, կան նոր դատավորներ, որ իմանան ինչ է նշանակում թավշա հեղափոխություն, թավշա հեղափոխությունը եկողները պետք է լինեն ազնիվ եւ մաքուր։ Դրանք հին դատավորներն են, որոնք ոնց են ասում, նույն ճանապարհով են գնում։ Դրանք չեն պատկացում ինչա կատարվի երկրում։ Ցկցկման պատճառը եւ ցկցման պատճառներից մեր դուք համոզվել եք, չէ՞, որ փաստաբանները ամեն ինչ անում են դատական դատավարությունը ձգձգելու համար։ Այո։ Ուր են գնում այդպես, իվ նպատակը որն է։ Այդպես չդատվելը, այդպես անհավանական։ Հասկացա ես ձեզ, նրանք սպասում են ինչ որ փաստաբանները կամ Քոչայրյանը թեժաշուն է լինելու, հա, այսա ինչ որ կամախնվենք միասին, ինչ որ
հեղափոխություն կանեն, նորից կգանք իշխանության, դրանք հույսերը կապել են դրա վրա։ Ես կարող եմ ինակ այդ ճանապարհն ասել, լուրջ ճանապարհ, կան մի ուրիշ եկա իշխանության, որը Քոչարյան մտերիմներից լինի եւ այլ եւ այլ, բայց դա դրանք չեն տեսնի։ Հա, մի քիչ արձանակ բացատրություն է, բայց դժվար թե ամբողջ բանը դա լինի, նպատակը դա լինի։ Ես մեկ ուրիշ տեսանկյունից եմ ուզում արդեն Տիգրանի օգնությամբ հասկանալ դա։ Սահմանադրական դատարանը այսօր, ну, այս կարգավիճակում, հետո նաև նոր կարգավիճակում, այս դատավարությունը միջամտելու հնարավորություն պահպանում է։ Իհարկե։ Եվ դրա համար մենք նաև անդրադարձել ենք այդ հարցին։ Նայեք, եթե նույնիսկ մենք չքննարկենք այն, ինչ որ մենք առաջի հատվածում ենք քննարկում, այսինքն մարտի 1-ի գործի մասնակցության աստիճանը եւ դրան ներգրավվածության աստիճանը այսօր դատական տարբերացիաններում գործող անձանց։ Այլ զուտ նայենք 20 տարիների ընթացքում մեր ներպետական դատական համակարգի թողարկած արդարադատության որակը։ Այդպիսի հետազոտությունը ցույց է տալիս, որ այսօրինակ գործի նման բարդ գործ այս դատական համակարգը իզորու չի մարսել։ Այն իզորու չի իրականացնել բարձր չափանիշներին համապատասխան դատական քննություն եւ արդարադատություն մի գործով, որը առհասարակ Հայաստանի Հանրապետությունում նորություն է եւ նաեւ նորություն է Եվրոպայի խորհրդի անդամ մի շարք այլ պետություններում այսպիսի հեղադրանքով գործը։ Եվ հաշվի առնելով, որ այսօր սահմանադրական դատարանում գտնվում է աստեյության, նկատի ունեք այն հանգամանքը, որ մեղադրվում են երկրի նախկին կառավարիչները, այդ դա եւս, բայց սահմանադրական կարգի տապալում հասկացությունը, հա, սահմանադրական կարգի դեմ ուղված հանցագործություն հասկացությունը, սա նոր իրողություն է Հայաստանի Հանրապետությունում եւ ոչ միայն, բազմաթիվ երկրներ, տեսեք, մենք ունեցանք նաև եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքը, ունեցանք Վենետիկի հանձնաժողովի կարծիքը, նրանք եւս չունեն սպառիչ փորձառություն Եվրոպայի խորհրդի անդամ պետությունները նմանատիպ գործերով, եւ նմանատիպ գործը թողնել մեկ դատավորի ուսերին, սա նույնն է, որոնց դատապարտել գործը տապալման։ Եվ դրա համար հաշվի առնելով, որ այսօր մենք նաև ունենք սահմանադրական դատարանում ներկայացված դիմում եւ իր քննությանը սպասվող դիմում, բայց նույնիսկ առանց դրա շատ մեծ է հավանականությունը գործի տարբեր բաղադրիչների սահմանադրական դատարանում հայտնվելու։ Սահմանադրական դատարանը էական առաքելություն ունի, որովհետև կա անհրաժեշտություն մանրամասն տրամադրելու այդ 1-ից 5-րդ հոդվածների եւ 6-րդ հոդվածի առաջին մասի սահմանադրի իրավական բովանդակությունը, որն արդեն որպես ուղենիշ կարող է ընդհանուր իրավարության դատարանը կամ վերաքնիչ կամ վճռաբեկ դատարանը կիրառել իրավակիրառ պրակտիկայում։ Սա շատ ավելի էական օգնություն է, օժանդակություն է արդարադատությանը, որի անհրաժեշտությունը այսօր կա։ Դե Տիգրան, դու հիշեցրեցիր մի հատ խորհրդատվությունը, ես դետալային չեմ հիշում, բայց գոնե ամենակարևորը մտապահվել է, որ մի հատն էլ ասում է՝ գնացեք դատավարություն արեք, հետո տացում կտեսնեք, որ նորվի խախտում է եղել, որինը չի եղել, չէ՞։ Մենք այդ համանագծում ենք հիմա։ Եթե այստեղ ենք, մեր համանդրական դատարանը ինչով կարող է միջամտել այդ հանգրվանում։ Այս պահի դրությամբ կա դիմում, կան դիմումներ սահմանադրական դատարանում։ Սրանց վերաբերյալ սահմանադրական դատարանը ամեն դեպքում պետք է կայացնի որոշում, թե այս որոշումը ինչ բովանդակությամբ եւ խորությամբ կլինի, ես չեմ կարող կանխատեսել։ Այսինքն ձևավորվողը պետք է կայացնի արդեն։ Այո, ձևավորվողը։ Բացի դրանից, այս process-ը դեռ նոր է։ Մեծ հաշվով դեռ չի մեկնարկել։ Սա դեռ սկիզբն է մեկնարկի։ Եվ տարբեր այլ բաղադրիչներ այս process-ի ընթացքում հանգրվանելու են սահմանադրական դատարանում դրանց սահմանադրականության ստուգման խնդրանքով։ Եվ այս ամբողջ process-ում սահմանադրական դատարանը բարբերաբար, ինչպես նաև վերջում, անհրաժեշտություն է ունենալու
արտահայտելու կամ նախ գնահատելու սահմանադրականությունը մեղադրանքի և արտահայտելու դիրքորոշում սահմանության վերաբերյալ, այսինքն սահմանության այն հոդվածների, որոնց տապալման, խախտման կապակցությամբ առաջադրված է մեղադրանքը, դրանց բովանդակությունը պետք է պարզաբանվի։ Այս պահին իրավական համակարգը, որը մենք ունենք, սահմանադրական դատարանինը վերապահում այդ լիազորությունը։ Այսինքն, ի վերջո դրանց ամբողջական բովանդակությունը պետք է տրամադրի սահմանադրական դատարանը։ Վաղը ինչպիսի համակարգ ունենք, ես չեմ կարող ասել գերագույն դատարանի պարագայում։ Այս պահին այսպես է։ Բայց շատ կարևոր է հասկանալ, թե որն է լինելու այդ սահմանադրական դատարանը։ Եթե այդ սահմանադրական դատարանը բաղկացած է լինելու մարդկանցից, ովքեր ըստ էության խրախուսվում են նախկինում ամբողջատիրական համակարգի գործիքը լինելու համար, օրինակ, չեզոք գործիքը, չեզոք գործիքը լինել է, ևս գործիք լինել է, ես չեմ պատկերացնում, թե ինչ արդարադատություն կամ ինչ սահմանադրականություն պետք է քարոզի այդ սահմանադրական դատարանը իր դատական ակտերով։ Եվ եթե մենք չունենք կամք այս հարցի կապակցությամբ, ես դժվար եմ պատկերացնում, թե առհասարակ նմանատիպ բարդ գործերը, ինչպես պետք է մարսի մեր դատական համակարգը, սա անհնար է։ Հիմա մի հետարքիր դետալել այս ընթացքում շատ եղան, չէ, Ռոբերտ Քոչյանը կալանքի տակ է, Ռոբերտ Քոչյանը հիմա ազատության մեջ է, այդպես մի քանի դրվակ եղավ։ Եվ այդ ընթացքում բոլորը խոսում էին, որ ազատության մեջ գտնվելը հա այսպիսի ռիսկեր է պարունակում, ընդ որում նաև ուղղակի շփումներ տուժողների իրավաճորդների հետ, որպեսզի մի քիչ մեղմեն այն մեղադրանքը, որը դրված է, չէ, նրա նկատմամբ։ Կա այդպիսի միտում, եթե ոչ ձեր ապամյուսների նկատմամբ։ Ուրեմն, մինչև ձեր հարցին պատասխանելը, ես մի սահմանադրական դատարանից մի հարց եմ ուզում։ Ասենք, կազմավորվեց սահմանադրական դատարանը ամբողջովին, և սահմանադրական դատարանը մեծամասնություն կազմեցին ոչ ցանկալի դատավորներ, ապա չի վիճեցվի մարտի 1-ի գործը։ Ինչ իմանամ։ Այդ ոչ ցանկալին է պետք նախասկանալ, որ ինչ է նշանակում ոչ ցանկալին։ Մեծամասնությունը կազմեն Քոչյանի կոմունակիստներն, այստեղ ասենք։ Օրինակ Դավիթ Ավետիսյանի տղան կամ ասենք նմանատիպ այլ։ Եթե կազմավորվեց այդ մեծամասնություն, ի՞նչ արնելու։ Հա։ Այո, խնդրեմ նորից հարցը տվեք։ Ձեզ հետ աշխատել է որևէ մեկը պաշտպանող կողմից։ Ոչ։ Ոչ։ Ոչ, իհարկե ոչ։ Դուխներն էլ Էրիկչյան ինչ որ մեզ հետ այդ ծրի խոսակցություն տանեն։ Հասկանում եք ինչն եմ ակնարկում ես։ Հասկանում եմ։ Մենք 10-12 տարի պայքարել ենք, ոչ մեկը դուխը երեք մեզ մոտենան, ինչ որ մեզ առաջարկություններ անեն։ Խոսքը դրա մասին էր, չէ՞։ Իհարկե ոչ, չեն էլ անի։ Ոչ մի դեպքում։ Մենք մինչև վերջ գնալու ենք, ճիշտ է, հիմա մենք բոյկոտել ենք, բայց չենք ասել հիմնակ ընդհանրապես բոյկոտել ենք, վերջել չենք գնա։ Դուք դատական նիստերից չեք մասնակցում։ Հա, մենք մոտ չէ, մենք միգուցե հետևենք հետագա քայլերը, ինչ ազդեցություն կունենան, ինչ նոր հանգամանքներ կլինեն, կմասնակցենք, եթե փոխվի ինչ-որ իրավիճակ։ Ռոբերտ Քոչյանի կալանքի տակ լինել չլինելը էական հանգամանք է այս փուլում։ Իհարկե, դա շատ էական հանգամանք է, և դա ուղղակիորեն միջամտություն է ինվստահորդների իրավունքների, ընդհացակարգային իրավունքների, որովհետև պետությունը սահմանության 3-րդ և 24-րդ հոդվածների շրջանակներում դրական պարտավորություն ունի արդյունավետ քննություն ապահովելու կյանքի իրավունքի խախտման գործով, և եթե կա կոնկրետ ռիսկ ամբաստանյալի ազատության, մեղադրելի կամ ամբաստանյալի ազատության մեջ գտնվելու պարագայում գործի քննությանը խոչընդոտելու վերաբերյալ, ապա նրա ազատության մեջ գտնվելու և գործի քննությանը խոչընդոտելու հետևանքն ուղղակիորեն խախտելու է տուժողների իրավահաջորդների իրավունքների, ընդհացակարգային իրավունքները, և սա առանցքային հարց է։ Գործի քննության արդյունավետությունը կախված է նաև Ռոբերտ Քոչարյանի կալանքի տակ գտնվելու
հանգամանքից, քանի որ կալանքի միջոցով է հնարավոր չեզոքացնել գործի քննությանը նրանից բխող ռիսկը։ Իսկ առանցքային հարց։ Նաև ձգձգումների հանգամանքը նկատի ունենք։ Իհարկե։ Եթե կալանքի տակ չէ, կարելի է շատ։ Այո, դա անցյալ հետ է։ Այդ զուտրամաբանական բանը մասն է։ Որը նրանք հանգիստ գործակցեն։ Եվ դատարանի թողտվությամբ նրանք, ինչպես պարոն Քլյանը արդեն բացատրեց հերոստատիտողներին, նրանք գրեթե անսահմանափակ նման հնարավորություն են, որովհետև դատարանը համարեց նորմալ, որ պաշտպանը իր նախընտրությամբ արձակուրդ մեկնի և դրանով պայմանավորված նիստը հետաձգվի։ Կարող է դատարանը կարող է այլ պաշտպանների բազմություն ունենք։ Հա, այդպես։ Մի հանգամանք էլ կա, չգիտեմ ինչքանով է մեր այս զրույցին հարմար, Ռոբերտ Քոչյանը զբաղված էր քաղաքական օրակարգով, նա երբևէ չի էլ խոսում իրեն հաստատագրված մեղադրանքի մասին, դա ինչպես է ընկալվում ձեր մոտ։ Դա մեր կողմից ընկալում է դա հայտարարություն, ոչ նա եղել է 10 տարի նախագահ և իր մեղքերը չի ընդունում, այնքան մեղքը Քոչարյանի վրա, շատ մեծ մեղքեր, համար առաջին մեղքը սահմանադրական կարգի տապալումը, զորքը սահմաններից հանեբերել, դա ինչ նշանակում թուլացել էր սահմանը, սպանություններ, հա մի բան ասեմ, մինչև տեղացնելը, ասենք Հայաստանի Հանրապետությունում ինչ որ մի վատ բան լինում է, պատասխանատվությունում վրա է ընկնում, այդ պահի իշխանության վրա, ճիշտ է, իշխանությունը պատասխանատվություն կրում, թող հիմա սոհեր է եղել, զինտեխնիկա է մտել Երևան քաղաքում, զորք, զինամթերք և այլ, համազգեստ են ստացել օլիգարխների թիկնապաները և այլ, ով դրա պատասխանը պետք է կրի, այդ պահի իշխանությունը, դա երիկ չէ, իսկ նա ոնց, ասում ես չեմ հասկանում, իմ պաշտպանները չեն հասկանում, ինչի համար են ինձ դատում, ես չեմ մնացել մինչև հիմա, որ Հայաստանում Սորոսի գրասենյակ կա, բա դու հանրապետության նախագահ չգիտես Հայաստանում ինչ է կատարվում, ինքը չգիտեմ ինչ կլինի, բայց ես լավատես եմ, որ պետք է մի լավ բան լինի։ Մենք գործ ունենք, եթե գնան ավարտում ենք մեր զրույցը արդեն, գործ ունենք դատական կոնկրետ պրոցեսի կամ դատական պրոցեսի կոնկրետ փուլում ճգնաժամի հետ, թե սա համընդհանուր ճգնաժամի մի բաղադրիչ է, որ անխուսափելի այդպես էլ պետք է լիներ։ Սա ընդհանուր ճգնաժամի բաղադրիչ է, որովհետև միայն ընդհանուր ճգնաժամն է, դատական համակարգի ճգնաժամն է, որը ստիպում է այսօր այս դատավորին վաղը, մյուս դատավորին, էական չի կոնկրետ անձը, ձգձգել, գնալ ձգման, չգնալ լուծման, չկատարել կոնկրետ գործողություններ մի քանի պատճառով, առաջին, որովհետև ապագան անորոշ է իր համար, ինչպես այն համակարգի, որում նա աշխատում է, այնպես էլ քաղաքական իշխանության։ Երկրորդ, որովհետև ինքը ևս չի տեսնում, ուղերձ չի ստանում իշխանության մյուս թևերից, դա կլինի գործադիրը կամ օրենսդիրը, որ պրոցեսները հետևողականորեն և էֆեկտիվորեն առաջ են մղվում, նա չի ստանում այն ուղերձը, որ պետք է արդյունավետ աշխատել, որ կա նպատակ և այդ նպատակները սպասարկվելու են, և որ ժողովրդավարության հրճակված, այսպես ասած, արժեքները սպասարկվելու են։ Ես երեք պատճառները սրանցից յուրաքանչյուրն առանձին վերցած բավարար է, որպեսզի առանձին վերցած դատավոր որևէ մոտիվացիա չունենա նման ծանրության և նման պատասխանատվության գործն առաջ մղելու։ Այս երեքը միասին ես կարծում եմ ավելորդ է նկարագրել։ Այսինքն ձեր քայլը բոյկոտել դատական նիստերը այժմ ուղղված չի կոնկրետ այն դատարանին, այն դատավորին և այն դատական պրոցեսի մասնակիցներին, ովքեր մարտի գործով հիմա աշխատում են, այլ ընդհանուր դատական համակարգի հաստատագրված քայլ է։ Ես ճիշտ ես կասեի, որ սա այս բողոքն ուղված է հեղափոխությունից ի վեր իրականացվող իրավական քաղաքականությանը, ավելի ճիշտ դրա ձախողման եզրին հասցնելու։ Կոնկրետ մարտի 1-ով մարտի 1-ի դատավարությունը իրականացնող դատավորի հետ խնդիր չունեք դուք։ Դե դատավորի հետ կապված խնդիրները ներկայացրեցինք, բայց դրանք ածանցյալ են։ Հասկացա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ եկաք այսօր։ Սարգիս Քլոյան և Տիգրան Եգորյանն էին մեր տաղավարում։